Անահիտ դիցուհու բրոնզե արձանի գլուխը Միացյալ Թագավորությունից մեր երկիր կգա։ Կայթակղիչ լուրը առաջինը շտապեց հայտնել զբոսաշրջության կոմիտեն։ Մի քանի ժամ հետո փոշմանեց ու էկոնոմիկայի նախարարության ենթակայությամբ աշխատող կոմիտեի Facebook-յան էջից հաղորդագրությունը միանգամից ջնջվեց, հայտնվեց ԿԳՄՍ նախարարության էջում։ Էկոնոմիկայի նախարարությունից դժվարանում են պարզաբանել, ինչ խնդիր կա, հորդորում են ԿԳՄՍ նախարարությունից պարզել։ Այլ կառույցների գործունեությունը մենք չենք կարող մեկնաբանել, պատասխանում են ԿԳՄՍ նախարարության լրատվական վարչությունից։ Անահիտ աստվածուհու բրոնզաձույլ արձանի գլուխը Հայաստան ուղարկելու հարցը դեռ քննարկումների բանակցությունների փուլում է։ Հայլուրին հայտնում են պատմության թանգարանից, որը դեռ չի շտապում վերջնական տեսքի չբերված պայմանավորվածության մասին հաղորդագրություն տարածել։ Նախարարական այս խառնաշփոթը պարզեցնում է բրիտանական թանգարանը։ Լոնդոնից Հայլուրին հայտնում են արձանի գլուխը տեղափոխելու մասին համաձայնագիր կա, բայց ժամկետների մասին դեռ վաղ է խոսել։ Այո, բրիտանական թանգարանի և ձեր մշակույթի նախարարության միջև կա համաձայնագիր։ Ես կարող եմ միայն հաստատել, որ դրա շուրջ քննարկումները շարունակվելու են։ Պաշտոնապես դեռ չհաստատված լուրը հանրությանը առաջինը հայտնելու կառավարական կաբինետների հետ թեժ մրցակցության մեջ է մտել Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Ալեն Սիմոնյանը փորփրել է անձնական արխիվն ու լուսանկար գտել դիցուհու արձանի գլխի հետ։ Սիմոնյանը հավանաբար կվերացներ նկարը, եթե իմանար, որ արձանի մասունքը հայտնաբերվել է փոքր հայքի, այժմ Թուրքիայի տարածքում գտնվող սատաղ բնակավայրում, կարծում են ընդդիմադիրները։ Այն իշխանությունները, որոնք հերքում են, մերժում են մեր պատմական ժառանգությունը, սահմանադրություն, հայոց պատմությունը խմբագրում, փորձում են ջնջել մեր պատմական հիշողությունը, հանկարծ մի այնպիսի շռնդալից ոգևորություն ունեն Անահիտի արձանի շուրջ։ Գալստյանը չի հասկանում իշխանության ոգևորությունը, ասում է սովորական բան է, երբ թանգարանների միջև նմուշներ են փոխանակվում։ Սրանից առաջ Անահիտ աստվածուհու բրոնզե արձանից պահպանված կիսանդրին ու ձեռքը ցուցադրվել են նաև այլ թանգարաններում։ Սովորական թանգարանային գործունեություն, որտեղ թանգարանային նմուշները փոխանակման ենթակա են, եթե պատշաճ ապահովագրական միջոցներ էս տրամադրում, եւ վերջերս ամենավերջին անգամ կարծում 23 թվականին այն Լոնդոնի մեկ այլ թանգարանում է ցուցադրվել, մինչ այդ Աբու Դաբիում, այսպես ոչ մի արտառոց եւ ոչինչ չկա։ Հայաստան խմբակցության պատգամավորի պնդմամբ փրփուրներից է կախվում Փաշինյանի թիմը, նման լուրերով փորձում է բարձրացնել իշխանության օր-օրի գահավիժող վարկանիշը։ Լիլիթ Գասպարյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։